Անաիս Սարդարյանը այսօր նշում է ծննդյան տարեդարձը։ Դերասանուհին օրն անցկացրել է ընտանիքի անդամների հետ։ Անաիսը մի քանի հրապարակում է արել, որոնք սիրով ձեզ ենք ներկայացնում։ Մի հատ նայեք, ես իմ ճնունդին ինչ լավ նվեր ունեմ, էլի, մի հատ խնդրում եմ, նայեք ստեղ, նայեք ինչ նվեր ունեմ ես, սա ինչ ա, տիկին ջան, դուք էլ եք իմ նվերը, ապրիս բալիս, դու էլի, խնդրեմ ջան, այսօր որոշեցի օրս անցկացնել իմ ընտանիքի հետ, թող ինձներեն բոլոր իմ շատ լավ ընկերները, բոլորին շատ սիրում եմ, շնորհակալ եմ բոլոր իմ աղթանքների համար, բայց այսօր ընտանիքի հետ չգիտեմ ինչ են իրանք զավտրկի ժամանակ արդեն պարում, բայց որոշել եմ, որ պիտի պարեն ասեն։ Մամաս ունի երկու աղջիկ, ես Անաիսը եւ մեծ քուրս Նարեն։ Մամ, խես դու մեզ միշտ ուրիշ անուններ ասում։ Քի, օրինակ ինչի՞ համար դու մեզ ասում բոլոր մարդկանց անունները բացի մեզ անունը։ Ինչի՞, ես Գոհարն եմ ու Գայանն եմ։ Հարսի ջանը, ոչ Գոհարն, դե լավ դիմանո։ Լսի իրասեպական երեխեքին ասխալ ասում։ Մամ, բայց ինչի՞ ուզում ասում։ Իմ մաման էլ իրտեն ցավտան, ինչի՞ իմ մաման։ Ո՞վ է անում դու մեզ անից։ Հիշում եք, որ ասում է այսօր ծնունդիս միայն բարեկամներով ենք ընտանիքի անդամներով։ Հիմա հարց, աղջիկ ջան, ինչ ես անում ստեղ։ Մոյտալ, մոյտալ։ Մոյտալ իլի մայատալ, как ты думаешь? Вот, узнаем русայինի դիմացությունը ստեղ։ Իսկ ամենահավեսը ձակերի համար է անցնում։ Ну как вам? Отлично! Մրսում եք? Отлично! Այստեղ կոալիցիա են կազմել ու իմ մասին վատ լուրեր են տարածում ես երկուսը, հարսես եւ տալես։ Մի հատ մի ռոպե լուս դիրանջնես։ Տալը։ Ինքը համայնացա տալը։ Բախի չէ սիրանել իմ նման անուն։ Չի կարա ոչ մեկ։ Այդ մա չի կարա, դա միայն ես եմ կարում։ Լուս մտի։ Չի, չի։